ինչ ձևի անցնի։ Ուրեմն ասեմ հետևյալը, 2016 թվականի հունիսի 25-ի ժամը 23-ի սահմաններում Գյումրու բժշկական կենտրոն բուժօգնության է դիմել անձ հրազենային վնասվածքներով։ Անմիջապես իմ հանձնարարությամբ տվյալ դեպքին ներգրավել է քննիչ եւ հետաքննության աշխատակիցների կողմից պարզած դեպքի վայրում կատարվել է անհրաժեշտ զննություն, որտեղ հայտնաբերվել են կրակված փամփուշտներ եւ գնդակ։ Դարձյալ իմ հանձնարարությամբ քննիչի կողմից հարուցվել է քրեական գործ, Հայ քրեական օրենսգրքի 3404 եւ 235-րդ հոդվածների առաջին մասերի հատկանիշներով կատարվում է նախաքննություն։ Այս պահին ձեռնարկվում են անհրաժեշտ օպերատիվ հետախուզական եւ քննչական գործողություններ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու, դեպքին մասնակցած անձանց շրջանակները պարզելու, առերևույթ հանցագործություն կատարած անձի կամ անձանց ինքնությունները պարզելու ուղղությամբ։ Այս պահի դրությամբ Այս պահի դրությամբ ոչ, չունենք կասկածյալ ներգրաված անձինք, չունենք այդ կապակցությամբ բերման ենթարկված անձինք։ Նաև ասեմ, ձեզ կհետաքրքրի նաև այդ հարցը, դեռևս տուժողից ցուցմունքներ չենք վերցրել, քանի որ ստացած վնասվածքների բնույթի ծանրության աշտանից ելնելով վերջինս ի վիճակի չէ ցուցմունքներ տալ։ Պարոն Գաբրիելյան, քիչ առաջ իսկ ոստիկանությունից ասացին, որ դեպքի մասնակից անձանց ինքնությունը պարզված է, պարզապես իրենք փախուստի մեջ են։ Ասեմ, հետաքննական մարմինը ունի տվյալներ, նաև վարկածներ եւ հիմա գիտեք գոյություն ունի նախաքննության գաղտնիության սկզբունք եւ այս պահին այդ տվյալները հրապարակելով միգուցե կվնասենք նախաքննության շահերին եւ այդ սկզբունքից ելնելով այս պահին այդ տվյալներ հայտնել անձամբ ես չեմ կարող։ Այդ թվում նաև հանձնարարել եմ, որպեսզի այդ տվյալներ չհասնեն եւ նախաքննական մարմինը եւ հետաքննական մարմինը։ Իսկ ականատեսների հարցաքննելը? Հարցաքննել ենք նշված դեպքի վայրին հարակից մի շարք անձանց, բնակիչների, բայց դեռևս էական նշանակություն ունեցող ցուցմունքներ, որոնք հետագայում կօգտագործենք ապացույցների զանգվածում, դեռևս չունենք։ Ինչ է հայտնաբերվել դեպքի վայրում։ Դեպքի վայրում, ասեցի արդեն, հայտնաբերվել է պարկուճներ, գնդակ։ Ինչ քանակությամբ։ Մի քանի հատ կոնկրետ թիվ այս պահին չեմ կարող նկարագրել, բայց մոտավորապես 8-ից 10 հատ պարկուճների մասին է խոսքը։ Իսկ մեքենա եւ այլ իրեր։ Չունենք։ Մեքենա եւ այլ իրեր, արնանման նյութի հետքեր եւ այլն չունենք հայտնաբերել։